Բարև ձեզ։ Հրապարակ TV-ի հյուրն այսօր Խաղաղացիական գիտակցություն հասարակական կազմակերպության ղեկավար Նարեկ Սամսոնյանն է։ Բարև ձեզ, պարոն Սամսոնյան։ Շնորհակալ եմ, որ եկել եք։ Այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը երտական անգամ իր ձեվաչապով ուղղի միացմամբ զրուցում էր քաղաքացիների հետ եւ նշեց, որ համակարգված մեդիա terror է իրականացվում իշխանության նկատմամբ հայտի շրջանակների կողմից հայտնի շրջանակները անօրոշ է դուք մտնում եք այդ շրջանակների մեջ եւ արդյոք դուք մեդիա terror եք անում եւ ինչու շնորհակալություն հարավերի համար նախ բացարձակ անօրոշ չէ շատ որոշակի են այդ հայտնի շրջանակները որովհետեւ ըստերյցի հայտնի շրջանակները հայաստանի հարավբարձրության բոլոր քաղաքացիներն են եւ այն մարդիկ որոնք համազին չեն հողերի հանձնելու Փաշինյանական դավաճանական ալանի սկզբնական փողի հետ, որտեղ մտնում էր Արցախը եւ շարունակվող հավանական շարունակականության հետ, որը որ արդեն հայաստանի սահմաններին է վերաբերում։ Բայց եկեք նախ հասկանանք ինչ են շնակում մեդիա terror։ Օրինակ նմանատիպ բար ես չգիտեմ, կա արդյոք մասնագիտական որևէ քաղաքացիական դեպք իմ իմանալով չկա, բայց սա հերթական տերմինն է, որը որ դաշտ են ետվում Նիկոլ Փաշինյանի մերձավոր շրջապատի եւ անձամբ իր կողմից։ Եկեք հաշկանանք ո՞ներ մեդիա terror-ը իրականում։ Իրականում մեդիա terror-ը իմ խորին համոզմամբ, եթե այդ բառը վերցնենք որպես ճշմարիտ բառ, 44 օր Հայաստանում տեղի ունեցածը, երբ որ 44 օր Հայաստանը հաղթում էր պատերազմում, Նիկոլ Փաշինյանի կնոջ ուղղորդումը Արծրուն Հովանեսյանը բոլորին սխափում էր, Նիկոլ Փաշինյանը ստում էր բոլորին մեդիա terror-ի հետ ընդարկում մարդկանց, մարդիկ գիտեն որ հաղթել են, հաղթում են։ Իշխանությունը մարդ են սկսեցին ասել հաղթում ենք դաշտ նետեցին ստերի մի ամբողջ շարը սկսած տարբեր հողեր գravelու մասին հա գետաշենի մասին շահումյանի մասին որ գravelենք հետ ենք վերել սա էր մեդիա terror-ը եւ այն մարտիկ ովքեր մեդիա terror արեցին 44 օր մարդկանց ստերով խապելով հաստրեցին կապիտուլյացիայի սպանեցին ավելի քան 5000 մեր եղբայրներին մեծ մեծ մասի մահվան պատճառը եղավ պաշտպանության նախարարության սնանկությունը առանց զենքի առանց զրահապաճկոնի մարդկաստանը սپانեցին անհետ կորած մնացին հազարից ավել զինծառայողներ որոնց ոչ կամ մահացած լինելը որևէ մեկը չգիտի 13 հազարավորների տնավեր արեցին հա սա էր մեդիա terror-ը եւ այդ մեդիա terror-ի հետևանքները հայաստանի հանրապետությունը իր ողջ պատմության ընթացքում չի ողրանալու Իսկ հիմա Նիկոլ Փաշինյանը մեդիա terror-ը անվանում նրան, ինչը որ ըստ էության փաստերով հերթով հիմնավորում։ Օրինակ, կինո երեխաները, կինը չէ, երեխաները Կանադայում են ասում էին երեխաների մտանիքը երբևէ Հայաստանը չի եղել, ինչու է։ Նա ստում է, Նիկոլ Փաշինյանը ստում է, Նիկոլ Փաշինյանը նույն ձևով ստում էր, նույն ձևով ստում էր ոչ պատերազմի ընթացքում։ Եվ ավելի լուրջ դեմքի արտահայտությամբ էլ ստում, քան այս այսօրը ստում։ Ուրեմն մեր ունեցած հավաստի տվյալներով իդեպ ա, ա, այդ տվյալները ըստ էության շատ կոնկրետ վայրից, շատ կոնկրետ վայրերից են, որոնք որ կարող են դա հաստատել կամ փաստը իշխանապահությունից հետո մենք ես հաստանում եմ անձամբ ես դες դա ներկայացնեմ։ Իր աղջիկները եղել են եղել Հայաստանում ինչ որ ժամանակահատված, հետո եկել են հետ։ Դա փաստ է։ Եվ ոչ միայն դա է փաստ, կան ավելի vast փաստեր, ինչի մասին ինքը խոսում է։ Հա օրինակ Սյունիքում տարածքներ տալու մասին են խոսում որը մնաց գյուղացիները տեսանյութերով դնում են ցույց են տալիս, թե ինչպես է թուրքը մտնում, որևէ որևէ որև ինքնապաշտպանական միջոց չկա այդտեղ, պաշտպանության նախարություն գոյություն չունի։ Սա գյուղացիները ցենքով ողանում իրենց սահմանները GPS-ով դեմարկացիա են անում, դա արդյոք չի նշանակում սահմանների կորուստ։ Էլ ինչ է ինքնասում։ Ուրեմն ը իր ասած ոչ էդ ինչ որ ինքը ներկայացնում է, ինքը ինչ ու չխոսեց 5 մին։ Դա ասում եք, կներեք, ասում եմ, ես անվտանգության կայունացում պեմ զբաղված, դուք խանգարում եք։ Ի՞նչ ու տե խոսում ինքը։ Ինքը ոչ մի այս ու տե խոսում որ անվտանգության կայունացման փե զբաղված, այլ ինքը ու տե խոսում, քանի որ ինքի չի կարող դա անել։ Ինքը, ինքը չի կարող դա անել, որովհետև մենք այսօր ունենք Պաշտպանության նախարարություն։ Պաշտպանության նախարարությունը ոչ մի բարոյա զրկված է, այլ պաշտպանության նախ Նիկոլ Փաշինյանը իր մեդիա terror-ով ստիպել է ստել եւ իր ուսադիրների վրայով քայլել անընդհատ։ Պաշտպանության նախարարության գեներալները զինվորականները ելել են Աննա Հակոբյանի հրամանատարության ներքո Ստեփանակերտում, Շուշիում եւ Արցախի այդ ողջ պատերազմի ընթացքում։ Այդ մարդկանց նա այնպես են, է ստորացրել, հիմա այնտեղ բանակ չկա։ Դուք լսել եթե պաշտպանության նախարարությունը գոյություն ունենար եւ Նիկոլ Փաշինյանը իրոք կարողանար անվտանգության կայունացմամբ զբաղվել։ Ինչու պետք է մինչև այսօր զոհվածների ու անհետ կորածների ցնողները Պաշտպանության նախարարություն կը լինեն ու չհասկանային ինչ է կատարվում։ Գետերենի նշում, ասում է, առաջինը շուտով կը բերենք այն ղերիներին, որոնց գողությունը հաստատել է Ադրբեջանը, հաջորդիվ կը զբաղվենք արդեն անհետ կորածներով, չէ՞ք հավատում։ Դե, տեսեք, ես ոչ միայն չեմ հավատում, ես հավատալու հիմք չունեմ ոչ միայն Նիկոլ Փաշինյանին, այլ ոչ է իշխանական իրենց establishment-ին, որովհետև 44 օր Հայաստանի հարավպետության քաղաքացիներ հավատացել են իրենց։ Արդյոք ո՞ւմ ենք ստացել։ Հայաստանի հարավպետությանը նկատում մեծագույն դավաճանություն։ Ասում եմ, որ ես փող չունեմ։ Թա, միապսում ես ունեմ Տուն Շենգավիթի տուն։ Ուրեմն, ուրեմն Նիկոլ Փաշինյանը ལկտի abar ստում է։ Աննա Հակոբյանի ծախսերի մասին մենք ունենք EPC հավաստի փաստեր որոնք որ ներհիմա չեն ներկայացտու։ Կներկայացնեն, երբ որ իրենք չեն լինի իշխանության։ Ու համապատասխան տեղերը որտեղից առևտուր են առել իրենք ել բա։ Ինչու, ինչով է դա պայմանավորված։ Որով է այն ինչով է դա պայմանավորված, որովհետև ինֆորմացիայի աղբյուրը այնպիսի տեղից է, որ մենք չենք ուզում բարձրապես այդ աղբյուրը բացահայտել։ Այսինքն իրենց ներսից է, հենց իրենց ամենամերզական շործանակից է։ Ես եթե ասենք մարտիկը կսկսեն արդեն այդ մարտուն կսարքեն քաղվության նոխազ ոնց որ մնացածները։ Սիմիջան հակոպ կարող գնաց է այս մարտում։ Ինչու՞ եք են պատկա մ아 որ գնացել է ինչ-որ բաներ։ Այսինքն մենք չենք ուզում այդ մարտքից վտանգ ենք դեր։ Ինքը սուտ է ասում։ Իրանք ոչ միայն փող ունեն, իրենք ունեն ու ծածկել են էնպիսի փողեր։ Նիկոլ Փաշինյանի ընտանիքը, uğակի ընտանիքը։ Օրինակ աղջիկներից մեկին Ֆրանսիա տանելով եւ Ֆրանսիայի տեսարժան վայրերը ցույց տալով, բորդ համար 1-ով, հա՞։ Ուրեմեն ինքը լկտիաբար ստում է եւ իրենք ունեն այնպիսի փողեր ու այնպիսի գույք Կառավարության նաև պաշտպանության համար է որ Նիկոլ Փաշինյանը պատրաստ է արյան գնով ողել իր իշխանությունը։ mm -hmm. Եվ այս այս ստերի շարքը հավատացեք Հայաստանի հանրապետության քաղաքացիներ, այլևս վաղուց չեն հավատում այս մարտին։ Այս մարտը նորից եմ գրկնում։ Կատարել է Դարի եւ Yerevan-ի թե Հայաստանի հանրապետության ողջ պատմության ընթացքում նաեւ ապագայի համար ամենամեծ դավաճանությունը ստի միջոցով։ 44 օր մեդիա terror-ի ենթարկելով Հայաստանի հանրապետության քաղաքացիներին ը բաուս սամսոնյան, որ ժողովրդի կողմից կող կող կամ արտահայտության միջոցով, որը չափելի կլինի, հա, այսպես ասած, այդ դեպքում ես կհեռանամ, ուրիշ ուրիշ տարբերակ, ինքը հակառակ դեպքում շարունակելու եմ աշխնավարել։ Ինչ նկատի ունի եւ ինչ կանելու դու։ Եթե իր իր նկատի ունեցածը այսպես ասած դեկոդավորենք, ապա կոդավորենք, իր ասածը նշանակում է հետեւյալը, որ ես չեմ պատրաստվում հիմա գնալ։ Եթե շատ մարդ դուրս կա փողոց, ես անելու եմ արտահերտ ընդտրություններ, այդ ժամանակ էլ լինելու եմ իշխան Վարչապետի ժամանակավոր աշտոնակատարը, որևէ ուրիշ վարչապետ չի լինելու։ Ա, Այդ ճապելի կամ արտահայտությունը նա նկատիուն է այդ ընդտրությունները։ Հիմա նայեք, մենք մի քանի տարբերակ ունենք։ Մենք ասելով ժողովուրդը, որոնք ողջ որ ըստեության է սպայդրությամ մի կողմում Նիկոլ Փաշինյանի դավաճանական թիմն է, գերագույն ղեկավար դավաճանի գլխավորությամբ մեր կողմում ժողովուրդը տարբեր խմբերի ղեկավարությամբ։ Միտեղ 17 քուսակցություններ են, միտեղ այլ քուսակցություն, մեկ քուսակցություն է եւ այլն եւ այլն։ Հիմա նայեք, Նիկոլ Փաշինյանը ցանկանում է ամեն գնով ողել իր իշխանությունը։ Ամեն գնով։ Հնարավոր բոլոր ձևերով նա փորձելու է մնալ իշխանության։ Դրանով նա մի քանի հարց է լուծում, բայց դա իր խնդիրն է։ Հիմա քաղաքացիները դուրս են եկել եւ ասում են՝ մենք քեզ չենք ընդունում նա ասմայ եքը դտրություն անենք ուրեմն այս դեպքում արտահերտ ընդդրություններ որտեղ ես կլինեմ վարչապետը բայց այստեղ քննի արտահերտ ընդդրությունները չեն այստեղ քննի դավաճանական թիմի ամբողջական հերացումն է իշխանությունից անցումային կառավարության ձևավորումը որը կերաշխավորի նաև ընդդրություններում ընդդրությունների հաջող ընդհացք կամ ավելի շուտ հաջող ասելով անցում եւ օրինական ընդդացք եւ ինքը չի մասնակցի ընդդրություններին Եթե Նիկոլ Փաշինյանը պատրաստ է, որ իր դավաճաններով չմասնակցելու ընդդրություններին, ողանալ ընդդրություններ, ես վստահ չեմ, որ նա այդպես է պատրաստվում, նա պատրաստում է կեղծել ընդդրությունները։ Եվ որ ասում են, եւ որ ասում են, դուք ինչպես եք պատկերացնում Նիկոլ Փաշինյանը եւ ընդդրությունների կեղծում։ Շատ լավ, 2018 թվականին ընդդրությունները կեղծվել են։ Կլինի իշխանապողություն Եթե ինչու որով մեկը չվիճարկեց։ Որ ես չգիտեմ, այդտեղ մասնակցող ուժերը ធող իրենք ասեն, ու վաղը միշտ որ պարզ бы որ իրոք կեղծել են ու իրենք էլ իմացել են որ կեղծվելը ու զայնջ են անել։ Թե ժամանակ թող ժողովուրդ իրենցից հարցնի ինչու չվիճարկեցիք։ Որովհետև բոլորը վախեցած էին դրանով ինչ որ կարar սպասվոր դրանից հետո։ Երբ որ Տիգրան Մուկոյան LinkedIn-ի շուրթերով ասի թե ինչպես է կեղծվել ընտրությունները, ինչպես է 1 ու 7 կամ 1 ու 4 թվերի տարբերությունը տեղի ունեցել, քանի ցանե գողացվել մեկից եւ այլն։ Եվ բայց կտեսնեք թե ո՞նց է Նիկոլ Փաշիները կեղծել ընտրությունները։ Բայց ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը այլևս այլ այլ Հայաստանում ընտրություն չի անցկացնելու։ Նա հեռանալու է։ Ճիշտ է, շատ ցավոտ է հեռանալու, որովհետեւ նա, ես վստահ եմ, որ գնալու է Արյոն թափելու երկրորդ քարտիքից ճուն է, որովհետեւ նա այնպես անznavorությունը իմարտ որ կարող է հայերենի սկալի մասը հանձնել առանց կարակած փամփուշտի 5000 հոկու արյան վրայով հանձնել առանց մի փամփուշտ քրակած քրակելու տեղերը հանձնել, հա, հայերենիքը հանձնել, այդ մարդը ամեն ինչի ընդունակ։ Այդ մարդը ամալ ոչ ի՞մ կյանքը նշանակություն ունի, ոչ ձեր, ոչ ցանկացած այն խաղացու։ Այո, նա հեռանալու է, շատ ված, որովհետև ինքն է entrել այդ ճանապարհը, բայց այդ վածի հետևանքները ինքն իր անմաշկի վրա զգալու է անձամբ ու իր ընտանիքն էլ հետը ցավոք սրտի, որտեղ ժողովրդին չի լինելու որով է ձևով համոզել հակառակը որովհետև Նիկոլ Փաշինյանը այլ ելք չի ཐողն ու նա այնպես թե այնպես errանալու է սա իր փորձերն են թող փորձի ինչ ասեմ ավելի վատ իր համար ի՞նչ մեխանիզմով պարոն Սամսոն ի՞նչ տեսնում ենք օրինակ շապատորը փողոցում մարդ չկա ծուցարար չկա բայց կառավարության շենքը կառավարական ամառանոցը ինչ-որպես Ա-ալֆա ջոկատո ոստիկանական ուժերով շրջափակված էին անդիմության ցույցերին եթե անկես դինենք համանունից էլ իմ տպավորությամբ բավականաչափ մարտի մասնակցություն ո՞րն է այդ ուժը որ ուժի զորով նա պետքա գնա։ Տեսեք, նախ այ այդ սկզբից սկզբի հատվածին անդրադառնամ։ Դուք տեսել եք, չէ՞ ինչ էր կատարվում։ Դուք էլ եք չէ՞ նկարում, Ձեր մեդիանները այնտեղ։ Այդ հիմա դա նա դա այդ վիճակը, երբ որ անգամ ուղաթիր էր Երևանի փողոցներով, չգիտեմ ինչի է այդ բahin ուղաթիր էր շրջում, հա քերշերջուն կամ այդ ուղաթիրը տանում էին կամ չգիտեմ ինչ ա, նա դա համարում է դրա մասին խոսելը համարում է մեդիա terror այսինքն նորմալ է որ շապատորով առանց որևէ հանահավաքի երկու բոլոր ուժային կառույցները դիմակներով ու մնացած մնացած հատուկ ծառայություններով ու բերետներով ու մնացածով կարող են գնալ այտես բահել չգիտես ինչն է սպառի յորթ որ ասում է ի՞նչ է կատարվում դա ասում ա դրա դրան մեդիա terror հա սա էլի իր ընդհատությունները հերքում են բայց եթե իհարկե նո washout-ը խոսում դրա մասին, նո դուք խոսում եք ուրեմն մեդիա terror է, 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 է կառում, դա բայց դա իր հոգեկան խնդիրների վրա եկեք թողենք, դա ինքը իր հոգեկան խնդիրներն են թողինք մտածի, բայց խնդիրը մեծ մասով ինչպես պետք է գնա։ Ես համաձայն չեմ, որ բավականաչափ մարդ չի մասնակցում։ Ինչի համար բավականաչափ մարդ չի մասնակցում։ Այո, Նիկոլ Փաշինյանին մի անգամից էսպես վերցնել ու հերաշտելու համար բավականաչափ մարդ չի մասնակցում։ Բայց եկեք հիշենք, ինչպես Սերս Սարկացյանի հրաժարականին Եվ որ ամսվա որ Օրվանից սկսած սկսեց իր մոտ լինել մեր հանրահավաքների չափ մարդ։ Ինքը քաղաքական տեխնոլոգիաներ էլ կիրառում։ Իսկ ինչի՞ է ձեզ թվում որ այս այս պահին ընդդիմությունը քաղաքական տեխնոլոգիաներ չի կիրառում։ Իսկ ինչի՞ է ձեզ թվում որ այս այս պահին ընդդիմությունը եւս ցանկացած քաղաքական միավորի նման կիրառում է քաղաքական տեխնոլոգիաներ այն տեխնոլոգիան, իդեպե տեխնոլոգիաների որոշակի մասը նաև Նիկոլ Փաշինյանի քաղաքական այդ քակ, քան, և շարժման, և է, Իխ, ադ, ադ, Աս, այդ իշխանազավթման գործընթացից է վերծացած։ Այսինքն դա լինելույ է, կներեք, հստալինելույ է, այսպես թե այնպես դա հասելու է երկոլմինացիային։ Եվ եթե ուշադրություն դարձնեք օր-օրի փո Երևանի փողոցներում, անգամ 20-30 հոկանոց երթերի ազդանշաններով ողջունողները, պատուհաններից Նիկոլ Դավաճան գොරացող կանայք տղամարդիկ տարած եւ երիտասարդ քահակացիների այդ միանալու ճափերը գնալով ավելանում է, այստեղ մենք ցնագրնդի էֆեկտ ունենք եւ որքան Նիկոլ Փաշինյանը կոստյումի վրա այդ փողկապը կապած մտնի ուղիղ եթեր եւ այդ նմանատիպի մարություններ խոսի, այդքան մոդենալու է ու ավելի է ահագնանալու ապելությունը հայ ժողովրդի ապելությունը Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Քաղաքական տեխնոլոգիաներից, եթե կարելի այդպես համարել, ունենել խոստումներն են, որոնք շատ հաճախ, ինչպես փորձը ցույց տվեց, սուտ են, արագաչափերը, կարմիր գծերը, олиգարխներին ունեցված կվերցնելը եւ ժողովրդին բաժանելը։ Հիմա անդիմությունը ինչ պետք է խոստանա։ Անդիմության իմ կարծիքով, անդիմության միակ խոստանալու այսպես ասած այդ ա չափը որ պետք է նախոստանա դա դավաճանական իշխանությունների կործրածը հնարավորինս բարելավելն է գիտեք ինչ պետք է հայաստանի հանրապետության քաղաքացիների հետ լինել անկեղծ հայաստանի հանրապետության քաղաքացիներին պետք է ասել որ դեզ մենք փրկելու ենք ավելի մեծ աղետից որի մեջը կհայտնվենք եւ պետականությունը կկորցնենք եթե Նիկոլ Փաշինյանը չհեռանա դա արդեն Սյունիկի մարզում են զգում դա արդեն Ջերմուկցիներն են զգում տարտեն Սևանցիներն են սեվանցին, զգում, հա? այսինքն այն ինչ որ Նիկոլն անելու է այս երկրի հետ։ Նա դեռ չի հասցրել իր ավարտուն փունին։ Եվ ինչպես այդ 44 օրվա ստոր ստի արշավը, կամ իրենց ասած մեդիա terror-ն էր, որ նրանք արեցին Արծրունի եւ Աննա Հակոբյանի ղեկավարությամբ, հա? Նույն ձևով նրանք հիմա են փորձելու անել փակելու համար այն մեծ դավաճանությունը, որը ուզում են անել։ Ինչու որևէ մեկի մոտ հարց չի առաջանում, թե Նիկոլ Փաշինյանն ինչու է խոսում Թուրքիա եւ Ադրբեջանի հետ լավ հարաբերություններ ունենալու կարևորությունից։ Օրինակ անվտանգության խորհուրդը։ Ինչու՞ է կարևոր չէ։ Ինչու՞ Ինչ, է խոսում։ Ինչու՞ է խոսում, որովհետև նա Ա, Ադրբեջանի եւ Թուրքիային է հանձնելու Հայաստանի հարաբերական տարածքային ամբողջականության մի հատվածը։ Այդ դրա համար է նա այդպես խոսում։ Որտեւ երբ որ դու ասես, որ դա մեր թուրքերը մեր բարեկամներն են, եկեք Սևանի կեսն էլ տանք թուրքերին, օրինակ եմ ասում, հա։ Նիկոլ Փաշինյանը երկիրը հանձնելու քնդիր ունի առաջ դրած։ Եվ քանի դեռ Հայաստանի հարաբերական քաղաքաց Չեն գիտակցել խորապես, որ իրենք այ այդ իրենց երկիրներ հիմա էլ հանձնում, Արցախը հանձնեցի։ Մենք ունենալու ենք այն են ինչ որ ունենք այսօր։ Եվ ասեմ ձեզ, քրիտիկական զանգված ստեղծելու համար շատ քիչ բան է պետք։ Բայց այդ քրիտիկական զանգվածի փողոցում ի դեր, քրիտիկական զանգվածի բայց այդ քրիտիկական զանգվածի գիտակցված փողոց դուրս գալը շատ ավելի կարևոր է։ Հիմա այն դիմությունը իմ կարծիքով փորձում է դա անել։ Եվ թե ինչպես կստացվի, կտեսնենք ընթացքում, բայց նորից եմ կրկնում, 44 օրվա լկտի սուտը, որ հնչում էր հանրային հերոստանգերության, Facebook-ի եւ մնացած այլ սոցիալական եւ ոչ սոցիալական հարթակներից, եւ որ Messenger-ով մարտիկիլար ինչ-որ voice message-ներ էին փոխանցում, որտեղ ասում էր որ գետաշենն ենք գravel, այտ ասում են ջանջան ենք էս ամտնում, հա, այդ այդ ամեն ինչ ինչ որ եղա, վերջում տեսան արդյունքը։ Հիմա այս քաղաքացիները պետք է ոչ մի բանի չհավատան, որտեղ նույն ձևով նա Սյունորի Նիկոլը հանձնելու է Սյունիկի քեսը, Նիկոլը հասնելու է Ղեգարքունիքի քեսը, Նիկոլը փորձելու է հասնել Արարատի քեսը։ Սա է լինելու։ Եթե այս ժողովուրդը պատրաստ է ինքն իր ձեռքով արդեն արել է հայրենազրկման առաջի փուննա անցել է։ Եթե այս ժողովուրդը պատրաստ է հայրենազրկումը շա ցանկանում է շարունակել Նիկոլի օրոք հայրենազրկվել, ապա հենցում էսպես թե այնպես Նիկոլ Փաշինյանը հատուցելու է իր կյանքի գնով, եթե այդպես եղավ, Նիկոլ Փաշինյանը կյանքի գնով է դա հատուցելու։ Եթե ոչ նրան վարչապետ եղած ժամանակ անելու են են ինչ որ արել են Անվար Սադաթի հետ օրինակի համար, հա, թողնա մտածի դրա մասին, բայց նա թքած ունի դրա վրա, նա իր միլիարդները վերցրել է իմ իմ անձնական համոզմամբ Իլհամ Ալիևից։ Եվ այ իդեպ, հենց այդ, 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 այդ պատճառով էլ չի հակադարձում Իլհամ Ալիևին, որտեղ երբ որ այդ Իլհամ Ալիևին հակադարձի, Իլհամ Ալիևը միգուցե ցույց է տալիս ինչ որ դրամական փոխանցումների դեպք։ Իսկ մես Իլհամ Ալիեվը, ը մեզ ասելով Նիկոլ Փաշինյանին, իդեմս Նիկոլ Փաշինյանին մեզ ձեռք է առնում ամենավերջին ձևով։ Սա է խնդիրը։ Եվ պարոն Սամսոնյան, ամսի 19-ին Երորիա Սուքե հայտարարված եւ տեղի ունենալու երթ, երթը ինչ կապ ակցությամբ անում ըս դեզ Նիկոլ Փաշինյանը։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը երթը անում է ցույց տալու համար, որ ինքը դեռևս կենթանի է։ Բայց դեզ ասեմ, սուքը հավերժ է, երբ չկա پایքար։ Ես կարծում եմ, Կողնհից այդ սկո օրերը պետք է դարձնել Նիկոլ Փաշինյանին վերջնականապես իշխանությունից հեռացնելու օրեր։ Սկո օրը պետք է պայքարով նշանավորել եւ Նիկոլ Փաշինյանին հեռացնել իշխանությունից։ Ես կարծում եմ, որ եթե ես լինեի ընդիմադիր առաջնորդների հետ նույն 17 հոսակցությունների մեջ ներգրավված կուսակցության ղեկավար, իմ առաջին առաջարկը կլիներ ամսի 19-ին արժանապատիվ սուքը պայքարի վերածել ու այ հայտարարել եւ թույլ չտալ Նիկոլ Փաշինյանին դուրս գալ փողոց, որտեղ Նիկոլ Փաշինյանի կեղտոտ վոդկերը չպետք է լինեն Եռաբլուրում։ Ես կարծում եմ որ ամսի 19-ին Նիկոլ Փաշինյանը չպետք է իր կեղտոտ իր արյունոտ վոդկերով իր կեղտոտ կնոջ հետ իր կեղտոտ դավաճանական establishment-ով հասնի Եռաբլուր։ Ժողովուրդը չպետք է թույլ տա որ դավաճանի վոդկերը հասնեն Եռաբլուր։ Ես կարծում եմ հենց այդ սկօրերը պետք է հայտարարել պայքարի օրեր։ Եվ վերացնել Նիկոլ Փաշինյանի իշխանությունը իր իսկ նշանակած ամսաթվով։ Եվ եթե բախումներ լինեն։ Բախումներն առհասարակ են, ես պես թե այնպես լինելու են։ Ես պես թե այնպես լինելու են բախումները։ Եվ այդ բախումները ոչ թե լինելու են որըտեվ անդիմությունն է, չգիտեմ, այսպես խելագարական ինչ-որ բաներով, այլ քանի որ մենք ունենք հոգեպես անհավասարակշիռ դավաճան Մարտ իշխանության ղեկին, նորմալ իշխանությունը իրեն հարգող իշխանությունը վաղուց հայжаրական էր տվել ես դավաճանական քայլից հետո բախումներ էլպես թե այնպես լինելու են ասեմ ձեզ եւ այդ բախումների պատասխանատվությունը բացառապես իշխանությունների վրա է լինելու բախումներ լինելու են նիկոլ պաշտպանը առանց նոյնի չեմ գրկնում առանց արյան հերանալու ցանկություն չունի ամենայն դեպքում ինքն է դեպս ասում ըհը որոնց սամսուն քանի որ դուք 16 սերունդություններից մեկը չեք ես ուզում եմ ձեզ հարցնել անդիմության գործողությունները արդյոք համարժեք են եւ բավարար Կարծում եմ համarjեն, բայց բավարար չեն։ Բավարար չեն։ Չասեմ թե ինչու եմ այդպես ասում, համենայն դեպս ես կարողանում եմ այսպես ասած հա կոմունիկացնել համապատասխան գործողությունները իրականացտող մարդկանց հետ, որոնք նայev ընթանում են, լսում են, խորհտակցում են, բայց համarjեն իհարկե։ Ես ասեի, որ շատ ավելի գործուն միջոցներ են պետք ծեռնարկել, շատ ավելի համարցակ գործողություններ են պետք իրականացնել, որովհետև մենք չունենք ժամանակ հայաստանի հանրապետությունը կորցնում ենք մենք։ Ես ça ասում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Մենք 2 տարի ասում են, 2.5 տարի, որ ես տակնք եկել ե արցախը հանձնելու համար։ Մες չեն լսում։ 44 օր էլ մենք տեսել ենք ուրիշ իրականություն արցախում, դիրքերում։ Լսել ենք Երևանում ուրիշ իրականություն, այդ 44 օրն է չեն հավատում։ Վերջում ամսի 9-ին տեսան այդ մարտիկ մեր երկու տարվա ասացը հիմա մենք ըմբում ենք որ սա հայաստանը ա վերելու կորցանելու միսիա ունի եւ դա անելու է հայաստանի տարածքային ամբողջականության հաշվին հիմա մենք ճունենք ժամանակ թույլ տալու որ այս դավաճանական թիմը ղերագույն գլխավոր դավաճանի գլխավորությամբ մնա իշխանության որովհետեւ նրա ամեն իշ, իշխանության մնալու ամեն ժամը անգամ ես չեմ չափազանցնում այս երկրի ինստիտուցիոնալ կառույցների։ Այս երկգի տարածքային ամբողջականության համար մեծ ռիսկ է բառնակում։ Դուք այս իմ ասացի հիմնավորումը տեսակ շապատորը։ Երբ որ ողջ պետական ուժային ինստիտուտները չգիտեին ինչ անեն, չգիտեին ու՞ր էին գնում, ինչի էին գնում, տնից հանել էին շապատորը երեք օրյան վազելով այդ տղերքին, դիմակները հացեք, ձենքերը վերցրեք, ինչ ա եղել։ Հա, որ հաջորդ օրը խելագարն ասեր, որ մեդիա terror են արել։ Հասկանու՞մ եք ինքս այդ մարդկանց հասցնի Ա, անհասկանալի իրավիճակի մեջ գցի։ Ոստիկանապետին դարձնի չգիտեմ, մանկապարտեզի ղарич, ԱԱԾ պետին դարձնի չգիտեմ, մանկապարտեզի ղայակ։ Վերջում դուրս գա ստիպե դեր մեդիա terror-ային անում մարդիկ, այսինքն նորմալ է։ Այսա էս ամեն ինչը ավելի խորանալու։ Այն ինչ պետք է թույլ տանք։ Դրա համար կարծոմամբ բավարար չի ընդդիմության արածները։ Հուսով եմ, որ գսկսի ու գսկսեն ավելի, այսպես ասեմ, հա, արթունավետ փող մտնել եւ գսկսեն բավարարից մի բանել ավելացնել ու գերազանց սարքել։ Հենց գերազանց կլինի, մենք չենք ունենա դավաճանի գլխավորությամբ իշխանություն Հայաստանում։ Շնորհակալ եմ զրույցի համար պարոն Սամսոնյան։ Իրգի հերոստատի տոներ զրուցում ենք Խաղաղացիական դիտակցություն հասարակական կազմակերպության ղեկավար Նարեկ Սամսոնյանի հետ։ Կհանդիպենք